Առաջին անգամ Գյումրիում մեծ էկրան է բարձրանում փախիր կամ ամուսնացիր կինոկատակերգությունը։ Պրոդյուսեր եւ գլխավոր դերակատար Գյումրեցի Մկրտիչ Արզումանյանը որոշել է մայրաքաղաքում ցուցադրելուց հետո ֆիլմը ներկայացնել հարազատ քաղաքում։ Գաղափարը որ ուշադիր լինենք կողքիների սանդեպ ու հնարավորինս փորձենք օգնել մեկս մյուսից։ Մարդկային ջերմ ու բարի հարաբերություններ։ Վտանգավոր իրավիճակներում հայտնված հերոսը կարիք ունի օգնության։ Նրան վճռորոշ պահին ձեռք է մեկնում ճիշտ ժամանակին այդտեղ հայտնված Միկին։ Կնոջ դերակատարը երգչուհի Իվետա Մուկուչյանն է։ Ֆիլմի պրոդյուսերի խոսքով երկար մտածելուց հետո է նրան առաջարկվել այդ դերը, քանի որ հենց նրա վառու համարձակերպարներ հարիր այդ իրավիճակին։ Մատենադարան։ Բայց դու Վիգեն Արկադիեվիչը չեք։ Դեմ կյանքնես ենց հադասավորվել։ Իմանալով, որ հետապնդում են շատ վտանգավոր մարդիկ, որոշում է հանձնվել, բայց այդտեղ Իվետան օգնում է իրեն։ 40-որ տևած նկարահանումներ Երևանում, Ծաղկաձորում եւ Ստեփանավանում։ Կինոկատակերգությունը մեր օրերում պահանջված ժանր է։ Ինչքան գումար է ծախսվել ֆիլմի ստեղծման համար, պրոդյուսերը գերադասում է չհրապարակել։ Ասեմ, որ ֆիլմի անվանումը մտածել է կնոջս առաջարկն է եղել Աննայի, որը որ երկար այսպես տարբերակներից հետո տանը այդպես մտահոգնած տուն, ասեց, մտածել եմ, ասես փախիր կամ ամուսնացիր, միանգամից գարուն եկավ, չնայած ծմեռ էր, այդպես զանգեցի միանգամից Աշոտին եւ Տիգրանին, ասեցի, պատուրախացան, ընթացք կա անվան մեջ, ինչ-որ ինտրիգ կա։ Առաջին հերթին կայթակղի չէ ֆիլմի վերնագիրը, այն երկար պրպտումների արդյունք է, որն էլ պայմանավորում է ֆիլմի հանդեպ մարդկանց հետաքրքրությունը։ Յուլիա Գրիգորյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։